Եվրամիության մաքսային ծառայության թվինինգ ծրագիրն արդեն անցել է ճանապարհի կեսը։ Ծրագիրն աջակցում է Հայաստանի մաքսային ծառայությանը արդիականացնելու մաքսային օրենսդրությունը, բարելավելու մաքսային հսկողությունը, կիրառելու եվրոպական չափանիշները մաքսային գործում։ Սա մեկ քայլ է հզոր մաքսային ծառայություն ունենալու համար։ Մեկ քայլ առաջ Հայաստանի մաքսային օրենսդրության արդիականացման գործում։ Ահա այս նպատակն է հետապնդում Եվրոպական Միության աջակցություն Հայաստանի կառավարության պետական եկամուտների կոմիտեին Հայաստանում մաքսային հսկողության բարելավված ընթացակարգեր մշակելու և իրականացնելու գործում թվինինգ ծրագիրը, նպաստել առևտրի պարզեցմանը, հզորացնելով Հայաստանի մաքսային ծառայությունը։ ԵՄ մաքսային փորձագետները և հայ գործընկերները սերտորեն համագործակցում են Հայաստանի մաքսային ծառայության առջև ծառացած մարտահրավերներին հնարավորինս լավագույն լուծումներ տալու ուղղությամբ։ Եվրամիության կողմից ֆինանսավորվող թվինինգ ծրագիրն աջակցում է Հայաստանի պետական եկամուտների կոմիտեին Եվրամիության չափանիշները մաքսային գործում կիրառելու հարցում, ինչպես նաև ապահովում է Եվրամիության անդամ երկրների մաքսային ծառայությունների լավագույն փորձի և գիտելիքների փոխանակում։ Այն ֆինանսավորվում է Եվրամիության կողմից 1 միլիոն եվրոյով և իրականացվում է Եվրամիության անդամ երկրների երկու մաքսային մարմինների լիտվա-ֆիննական համախմբի կողմից, Լիտվայի Հանրապետության ֆինանսների նախարարության առընթեր մաքսային դեպարտամենտ և Ֆինլանդիայի մաքսային ազգային խորհուրդ։ Ծրագիրը կիրականացվի 24 ամսվա ընթացքում և կավարտվի 2014 թվականի հունիս ամսին։ Ծրագրի առաջնահերթ խնդիրն է Հայաստանի մաքսային օրենսդրությունը ԵՄ մաքսային օրենսդրությանը մոտարկելը։ Եվրամիության մաքսային փորձագետները պետական եկամուտների կոմիտեին աշխատակազմի համար պատրաստել են ավելի քան 50 ներկայացում Եվրամիության մաքսային օրենսդրության վերաբերյալ։ Այնուհետ Հայաստանի մաքսային օրենսդրության դրույթները վերանայվել և համեմատվել են Եվրամիության մաքսային օրենսդրության համապատասխան դրույթների հետ։ Ծրագրի փորձագետները նաև վերլուծել են Հայաստանի մաքսային օրենսդրության համատեղելիությունը Կիոտոյի վերանայված կոնվենցիայի գլխավոր հավելվածի հետ։ Առաջինը դա իրավական դաշտի կատարելագործումն է, հաջորդ բաղադրիչը դա գործարար միջավայրի հետ հարաբերությունների բարելավումն է, երրորդ միջոցառումը բաղադրիչը դա մաքսային հսկողության ընթացակարգերի պարզեցումը, չորրորդը դա տեղեկատվական տեխնոլոգիաների ռիսկերի կառավարման համակարգի ամրապնդումը և վերջինը հետբաստողումային հսկողություն և աուդիտն է մաքսային հսկողության։ Հայաստանի մաքսային օրենսդրության բոլոր ոլորտների վերլուծության արդյունքները հիմնական տարբերությունների նույնականացման և համապատասխան դրույթների մշակման և բարեփոխման վերաբերյալ առաջարկությունների հետ միասին ներկայացված են համեմատական վերլուծության վերաբերյալ ընդհանրական զեկույցում։ Այն իրենից ներկայացնում է սպառիչ և մանրամասն վերլուծություն, որի արդյունքում իհայտ են եկել կոնցեպտուալ տարբերություններ Եվրամիության և Հայաստանի մաքսային օրենսգրքերի միջև։ Հետևաբար, ԵՄ փորձագետների առաջնահերթ առաջարկությունն է նախագծել Հայաստանի նոր մաքսային օրենսգիրք, որը համատեղելի կլինի ԵՄ մաքսային օրենսգրքի հետ։ Առաջնահերթ խնդիրը Եվրամիության և Հայաստանի մաքսային օրենսդրությունների մոտարկումը և Եվրոպական չափանիշների ներդրումը մաքսային համակարգում, նպատակ ունենալով պարզեցնել առևտուրը, քանի որ Հայաստան ԵՄ տնտեսական հարաբերությունները մեծապես կախված են Հայաստանի մաքսային օրենսդրության բարեփոխումներից։ Անցյալ շաբաթ տեղի ունեցավ Հայաստանի նոր մաքսային օրենսգրքի նախագծման վերաբերյալ առաջին աշխատաժողովը ԵՄ փորձագետների և պետական եկամուտների կոմիտեի համապատասխան աշխատանքային խմբի հետ, որի ընթացքում քննարկվեց նոր մաքսային օրենսգրքի կառուցվածքը։ Թվինինգ ծրագիրն ընդգրկում է մաքսային գործի ամենակարևոր ոլորտները՝ մաքսային օրենսդրություն, մաքսային հսկողություն, հետբաստողումային հսկողություն և աուդիտ, ռիսկերի կառավարում, հարաբերություններ գործարար հասարակության հետ։ Թվինինգ ծրագիրը իր մեջ ներառում է այնպիսի բաղադրիչներ, որոնք համահունչ են կառավարության որդեգրված քաղաքականությանը, ինչպես նաև կան միջոցառումներ, որոնք նաև պետք է իրականացվեն Եվրոմիության ծրագրի շրջանակներում, խորը և ազատ առևտրի գոտու համաձայնագրի բանակցությունների շուրջ։ Համար մեկ խնդիրը, որ այդ համաձայնագրի շրջանակներում քննարկվել և Եվրոմիության թվինինգ ծրագրի փորձագետների կողմից տրվել է խորհրդատվություն, դա այն է, որ մաքսային մարմիններին պետք է տրվի իրավունք արտոնյալ ծագման երկրի սերտիֆիկատների տրամադրման ուղղությամբ։ Թվինինգ ծրագիրը հայ գործընկերների համար ապահովել է խորհրդատվություն արտոնյալ ծագման վկայագրերի հսկողության և թողարկման գործառույթները Հայաստանի առևտրարդյունաբերական պալատից
մասային մարմիններին փոխանցելու վերաբերյալ։ Պետական եկամուտների կոմիտեն կձեռնարկի անհրաժեշտ քայլեր արտոնյալ ծագման վկայագրերը վերահսկելու եւ արտահանողներին հանձնելու վերաբերյալ։ ԵՄ Թվինինգ ծրագիրն արդեն իսկ իրականացրել է ծրագրային ժամանակահատվածի կեսը։ Ծրագրի մեկնարկիցի վեր կազմակերպվել է ԵՄ Մաքսային 29 փորձագետների մասնակցությամբ աշխատաժողով եւ իրականացվել է պետական եկամուտների կոմիտեի աշխատակազմի 4 ուսուցողական այց Լիտվայի Մաքսային ծառայություն։ ՀՀ Մաքսային ծառայության բոլոր ոլորտների վերլուծությունը ավարտվել է եւ ծրագրի իրականացման երկու կողմերը եկել են այն եզրակացության, որ Հայաստանի Մաքսային օրենսդրությունը պետք է արդիականացվի եւ Մաքսային հսկողության փիլիսոփայությունը, Մաքսային հսկողության բոլոր փուլերը, նախաբաց թողումային, բաց թողումային եւ հետբաց թողումային, որոնք իրականացվում են ռիսկերի կառավարման հիման վրա, պետք է փոփոխվեն։ Փոփոխությունները եւ արդիականացման գործընթացն արդեն սկսվել է եւ որոշ ոլորտներում առաջընթացն ակնհայտ է։ Այս Թվինինգ ծրագիրը կարողությունների զարգացման ծրագիր է։ Ռիսկերի կառավարման ոլորտում, օրինակ, գործողությունների ծրագիրն արդեն իսկ հաստատվել է պետական եկամուտների կոմիտեի նախագահի կողմից եւ գտնվում է իրականացման փուլում։ Մինչդեռ հետբաց թողումային հսկողության, աուդիտի եւ մաքսային հսկողության վերաբերյալ գործողությունների ծրագրերը վերանայման փուլում են եւ ամենայն հավանականությամբ կհաստատվեն միջև տարեվերջ։ Թվինինգ փորձագետները վերլուծել են կոմիտեի կողմից մաքսային հայտարարագրերի համար կիրառվող ՏՏ համապատասխան համակարգերի ներկայիս գործողությունները։ Ծրագիրը նաև իրականացրել է ենթակառուցվածքային եւ ցանցային ներկայիս տեխնիկական հնարավորությունների, ինչպես նաեւ մաքսային հսկողության տեխնիկական միջոցների եւ դրանց կիրառման վերաբերյալ վերլուծություն։ ԵՄ փորձագետները վերլուծել եւ գնահատել են նաեւ փաստաթղթերի ստուգման մեթոդները։ Այնուհետեւ արվել են ստուգման գործընթացների բարելավման ուղղված առաջարկություններ եւ նախագծվել է այս առաջարկությունների իրականացման գործողությունների ծրագիր։ Ծրագիրը պատրաստել է առաջարկություններ համաձայն Եվրամիության մաքսային նախագծերի, նպատակ ունենալով բարելավել ռիսկերի կառավարման ներկայիս համակարգը Հայաստանի մաքսային ծառայությունում։ Վերջնական նպատակը դա իհարկե բարելավված եւ պարզեցված մաքսային ընթացակարգերն են, որովհետեւ կարևոր սկզբունք է դա, որ ունենանք թափանցիկ ընթացակարգեր եւ մաքսային սահմանը թեթեվացնելով մենք կարողանանք ունենանք պարզեցված եւ կատարելագործված մաքսային ընթացակարգեր։ Ժամանակակից մաքսային ծառայության առաքելությունն է պաշտպանել հասարակությունը, շուկան, շրջակա միջավայրը, պետության ֆինանսական շահերը անօրինական առևտրի հասցրած վնասից, օրինական բիզնեսի համար բարենպաստ պայմաններ ստեղծելով։ Միևնույն ժամանակ մաքսային հսկողության ու օրինական առևտրի պարզեցման միջև պատշաճ հաշվեկշիռ ստեղծելով։